երկրում է ինչու նախկին իշխանության ներկայացուցիչներից, օրինակ Ռոբերտ Քոչարյանի ունեցվածքի հետ կապված դատախազությունում ուսումնասիրություն չկա։ Դու կարող ես փարատել այդ կասկածները, կա թե չկա։ Տեսեք, յուրաքանչյուր դատախազ, այդ թվում ես, պետք է պահպանեմ տվյալների գաղտնիություն։ Ես չեմ կարող ասել, որ գործով կա ուսումնասիրություն, որ գործով չկա ուսումնասիրություն, որովհետև ուղղակիորեն արգելք կա սահմանված օրենքում։ Այսինքն մենք սեփական ցանկությամբ չենք առաջնորդվում, որպեսզի մեր վարքագիծը կառուցենք եւ մեր վարքագծի կառուցման ակունքը, հա, օրենքով է սահմանված եւ մենք օրենքով ենք ղեկավարվում։ Ընդհանրապես դա կարող եմ ասել։ Ինչ վերաբերում է հանրային իրազեկվածությանը, կարծում եմ, որ դատախազությունը բավականին բաց է այդ առումով, ժամանակ առ ժամանակ հանրային իրազեկումներ տեղի են ունենում, բոլոր գործերով դատախազները տալիս են հարցազրույցներ եւ հանրությունը տեղեկանում է գործերի ընթացքի մասին։ Գրիգ Գալյան, կարծեմ առաջին գործը, որ դատարան գրած 2021 թվականներ եւ առնչվում էր ԱԱՑ սպային, բայց մինչ այժմ այդ աղմկահարույց գործերով որևէ դատավճիռ չկա, դատախազությունը չի կարողանում հիմնավորել իր հայցադիմումը։ Դատաքննության փուլում է գտնվում ձեր կողմից նշված գործը, կարծեմ դատաքննությանը կարող եք հետևել, որովհետև բաց պրոցես է։ Եվ բոլոր գործերը այս պահին մենք 30-ից ավել հայցադիմում ունենք դատարանում եւ այդ 30 գործերով դատական նիստերը կայանում են եւ լրատվամիջոցներին, եթե հետաքրքրում է, կարող են համենալ եւ դատական նիստերը պարզաբանել իհարկե։ Նաեւ մենք ենք ցանկանում, որ հանրությունը տեղյակ լինի այդ գործերի ընթացքից։ Որտե՞ղ սուղակի սպասում է Թալանի հետ վերադարձին Տիկին Գալյան, դրա համար եմ հարցում, էլ ինչքան պետք է դեռ սպասել։ Հանրությունը անում է առավելագույն հնարավորը։ Այս պահին գործերը, ինչպես նշեցի, դրանց մի մասը գտնվում է դատարանում։ Ինչ չեք դանդաղում, որովհետև սպասելիքները այլ մասշտաբների է։ Մենք ունենք օրենքով սահմանված ժամկետներ, գործում ենք օրենքով սահմանված ժամկետների սահմաններում։ Վլադիմիր Գասպարյանը, որի տունը ուզում է դատախազություն, ասում է չեմ տալու, ի՞նչ եք անելու այդ դեպքում։ Ինչ է արվում այդ դեպքում։ ԴՀԿ-ով։ Դուք պատասխանը շատ ավելի լավ գիտեք։ Շնորհակալություն։